Երկիրն այսօր գլխավորթողարկման ժամն է, ես իվիմ գործընկերները ողջունում ենք ձեզ, կարևորի մասին նախ համարոտ։ Լուրը, որը ցնցեց բոլորին, հայտնաբերվել է ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Գյորգի Կուտոյանի դին հրազենային վիրավորումով։ Դեպքի վայրում հայտնաբերվել է 3-ից 4 տասնյակից ավելի պարկուչներ ու գնդակներ։ Նաիրի Հունանյանը նամակ է գրել Նիկոլ Փաշինյանին, վարչապետի աշխատակազմը հաստատում է լուրը։ Վարչապետը հանդիպել է Իմ քայլը խմբակցության պատգամավորների հետ, գազիգնի հետ կապված որևէ զարգացում չեն կանխատեսել, որևէ նոր բան այս պահին այդ առումով չկա։ Գյումրու մոլ և մանկան հիվանդանոցը նոր տնօրեն ունի, մարզպետի որոշմամբ տնօրեն է նշանակվել Ժորժիկ Սերոփյանը։ Որ կողմում կլինի վերմակը, քաղաքաշինության կոմիտեն ցանկանում է վերականգնել լիցենզիա տրամադրելու իր իրավասությունը։ Խոշոր հրդեհ Միասնիկյան պողոտայի վրա գտնվող բնակելի տներից մեկում, տունը ամբողջությամբ այրվել է, ընտանիքը մնացել է անտուն։ Խամենեին միասնության կոչով է հանդես եկել, վերջին 8 տարվա ընթացքում առաջին անգամ Թեհրանում ուրբաթորյա աղոթքը անցկացվել է Իրանի հոգևոր առաջնորդի գլխավորությամբ։ Ուկրաինայի վարչապետը հրաժարական է տվել, այս քայլին գնացել է, որպեսզի վերացնի նախագահի նկատմամբ ունեցած իր հարգանքի ու վստահության վերաբերյալ կասկածները։ Ցավալի լուրով սկսենք այս թողարկումը։ Լուր, որը ցնցեց բոլորին, հայտնաբերվել է ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Գյորգի Կոտոյանի դին հրազենային վիրավորումով։ Երևան քաղաքի Պարույջ Սևակի փողոցի բնակարաններից մեկում Կոտոյանի դին հայտնաբերվել են նրա կնոջ կողմից։ Գյորգի Կոտոյանի անունը ամենակից շրջանառվողներից էր վերջին 2 տարիներին, այն բանից հետո, որ նա թողեց իր պաշտոնը։ Լուրը հայտնի դառնալուց հետո սկսեցին բազում քննարկումներ, այդ թվում սկսվել են շահարկումները։ Ի դեպ, շատերը հիշեցին, որ 1993 թվականին խորհրդավոր պայմաններում սպանվեց Խորհրդային Հայաստանի Պետանվտանգության կոմիտեի նախկին նախագահ Մարիուս Յուզբաշյանը։ Այն ամենը, ինչ առայժմ պաշտոնապես հայտնի է այսօրվա խորհրդավոր մահվան մասին։ Մանրամասները Արիսա Մելքոնյանի տեսանյութում։ Դեպքի վարում հայտնաբերվել է նաև գլոկ տեսակի ատրճանակ, տեղում մենք հենց պարզել ենք օրինական պարգևատրման կարգով ստացած իրազենքն է Վրաստանի անվտանգության կոմիտե, անվտանգության ծառայության ղեկավարի, կան բազմաթիվ պարկուշներ և գնդակներ, պատերին կան վնասվածքներ, այո, այդ սենյակում, որտեղ որ դին հայտնաբերվել է։ Ազգային անվտանգության ծառայության նախկին պետ Գյորգի Կոտոյանի մահվան հանգամանքները նախնական ուսումնասիրելուց, դեպքի վայրը ժամեր շարունակ զննելուց հետո առաջին տվյալներն է ներկայացրել քնչական կոմիտեի նախագահի տեղակալ, հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության պետ Արթուր Մելիքյանը։ Արդեն հայտնի է, հարուցվել է քրեական գործ սպառնալիքի, դաժան վերաբերմունքի կամ անձնական արժանապատվությունը պարբերաբար նվաստացնելու ճանապարհով անձին անուղակի դիտավորությամբ կամ անզգուշության միկնասպանության կամ ինքնասպանության փորձի հասցնելու հատկանիշներով։ Մահվան դեպքերով, որպես կանոն, բազմաթիվ վարկածներ ենք առաջ քաշում, կարող է լինի սպանություն, կարող է լինի սպանություն քողարկված ինքնասպանությունով, բազմաթիվ վարկածներ։ Հիմա հետագայում արդեն փորձաքնություններով, համալիր փորձաքնություններով և մի շարք քնչական գործողություններով, որոնք պլանավորվում են, դրանց արդյունքով ընդհանուր պատկերը պարզ կլինի, թե ինչա տեղի ունեցել։ Առայժմ որևէ կերպ չի բացատրվում այդքան կրակած պարկուժների առկայությունը։ Կեսօրին Գյորգի Կուտոյանի մահվան լուրը ցնցել է բոլորին։ Առաջին տվյալներն են. Նա սպանվել է Պարույջ Սևակի փողոցի նորակառույց շենքի իր բնակարանում, այնտեղ էլ կինն է դին հայտնաբերել։ Իրավապահների ժամանելու պահին դեպքի վայրում եղել է նաև Գյորգի Կուտոյանի հայրը, քանաքեր Զեյթուն ծննդատան տնօրեն Կարեն Կուտոյանը։ Մի քանի ժամ շարունակ իրավապահները շրջափակել են Կուտոյանի բազմաբնակարանը շենքը, այնտեղ են շտապել մահացածի հարազատները, ընկերները։ Շենքի շքամուքի առաջ գտնվողների թվում սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանը չէր կարողանում զսպել արդյունքները և գրեթե հեկեկալով ետ ու առաջ էր քայլում։ Կուտոյանի տուն է շտապել նաև նրան ազգային անվտանգության ծառայության պետի պաշտոնում փոխարինած Արթուր Վանեցյանը։ Կուտոյանի մահվանից կարճ ժամանակ անց հիշեցին մեկ այլ աղմուկահարույց ինքնասպանություն, երբ համաձայն պաշտոնական տեղեկության ինքնասպան եղավ Հայաստանի նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանը։ Իրավապահները պաշտոնապես պարզաբանեցին, Գյորգի Կուտոյանը որևէ քրեական գործի շրջանակներում հարցաքննության չի կանչվել։ Գյորգի Կուտոյանը ազգային անվտանգության ծառայության ամենաերիտասարդ տնօրեններից մեկն էր։ Ծնվել էր 1981 թվականին, իրավաբանական փայլուն կրթությունից հետո զբաղվել է դասախոսական փաստաբանական գործունեությամբ,
Երկար ժամանակ աշխատել է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում, հետո տեղափոխվել նախագահական։ Եղել է Սերգ Սարգսյանի օգնականը, 9 օր զբաղեցրել է Հայաստանի գլխավոր դատախազի տեղակալի պաշտոնը։ 2016 թվականի փետրվարի 12-ին նշանակվել է ազգային անվտանգության ծառայության տնօրեն։ Իր պաշտոնավարման ժամանակ տեղի ունեցավ ՊՊՑ գնդի գրավումը, իսկ Հայաստանի իշխանապահությունից հետո մի քանի օր անց նա լքեց ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը։ Ի դեպ, շատերի աչքից չի վրիպել այն փաստը, որ Գեորգի Կուտոյան անունով մասնակիցը դեռ հունվարի 3-ին և 3 հունվարի 16-ին փորձել է հայերեն Վիկիպեդիայից ջնջել ազգային անվտանգության ծառայության տնօրեն Գեորգի Կուտոյանի մասին հոդվածի բովանդակությունը։ Ալիսա Մելքոնյան, Էդվարդ Ասաճյան, Երկիրն այսօր։ Իսկ այս պահին խոսքը փոխանցեմ Գեղամ Մանուկյանին։ Գեղամ, շնորհակալություն Լիլիթ, բարի երեկո։ Այսօր երկիրը ցնցված է ցավալի լուրով։ Մահացած են գտել ԱԱՑ նախկին պետ դեր Տակավին շատ երիտասարդ Գեորգի Կուտոյանի։ Դեպքը շարքային չէ։ Նա զբաղեցրել է Հայաստանի բարձրագույն պաշտոններից մեկը, հետախուզության ու անվտանգության թիվ 1 պատասխանատուն է եղել։ Եղել է ԱԱՑ ղեկավարը մի ժամանակացվածում, երբ ճակատագրական դեպքեր են պատահել մեր երկրում։ Ապրիլյան պատերազմը, ՊՊՑ գնդի գրավումը, Սասնա ծառերի գործողությունը, որոնց հետ բանակցությունների և շուրջ 20-օրյա շրջափակման հիմնական գործը դրված էր հենց Կուտոյանի ղեկավարած գերատեսչության վրա։ Վերջապես Կուտոյանը ղեկավարել է ազգային անվտանգության ծառայությունը, երբ Հայաստանում 2018-ի մարտ-մայիսի ընթացքում տեղի ունեցավ ժողովրդային շարժումը։ Բնականաբար նա տիրապետում էր այդ շրջանի բազում տեղեկությունների, շատ հաճախ չհրապարակված տեղեկությունների։ Բայց այսօր գերիշխողը ցավն էր, ափսոսանքը, որ մահացել է երիտասարդ մեկ զավակի տերհայր, հարգված բժշկի որդի, հարգված մանկավարժի թոռ։ Մարդ, ով իշխանական վերի էշելոններում լինելով, իրեն նաև կոռուպցիոն պատմություններով երբեք չի արատավորել։ Լուրի տարածումից հետո ցավով բազում գրառումներ կարելի էր հանդիպել սոցիալական ցանցերում, այդ թվում բարձրաստիճան պաշտոնյաների, նախարար, պատգամավոր։ Բայց ամեն ինչ այդպես հարթ չէր կարող լինել մի մտոլորտում, երբ սիրո և հանդուրժողականության պաշտոնական անվան պայմաններում գերիշխողը դարձել է ներհասարակական ատելությունը, մաղձը, հայոյանքը ու նաև շատ հաճախ ջուր պխտորելը։ Այս գործում արդեն մեր երկրում ի հայտ են եկել հստակ մասնագետներ։ Երբ շատերը խուսափում էին գնահատական տալ, կարծիք հայտնել, մեկ էլ հանրային խորհրդի նորանշանակ նախագահն իջավ հրապարակ։ Ոչ, սխալված կլինեք կարծելով, որ այսօրվա մթնոլորտի պայմաններում նա հանգստացնող, ցավակցող, սաստող խոսք ասեր իր հանգամանքով պայմանավորված։ Ի դեպ, ի՞նչ է հանրային խորհուրդը։ Հատված նույն օրենքից, քաղաքականության մշակման և իրականացման գործում հասարակության տարբեր շերտերի շահերը ներկայացնելը, պետական կառավարման գործընթացներին քաղաքացիական հասարակության մասնակցությանը նպաստելը, այդ թվում քաղաքացիական հասարակության զարգացման կառավարության առաջնահերթությունների վերաբերյալ կառավարության առաջնահերթություններ ներկայացնելը։ Բայց մի քանի շաբաթ առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկությամբ և կառավարության որոշմամբ խորհրդի նախագահ նշանակված Ձոպա Սաֆարյանը, ով իր պաշտոնը պետք է ներկայացներ հասարակության տարբեր շերտերի շահերը, իր սովորության համաձայն այսօր դարձավ հետաքննիչ, քննիչ, դատախազ ու ենթադրաբար նաև դատավոր։ Արդեն Ձոպա Սաֆարյանը որոշեց, ով է մեղավոր Կուտոյանի մահվան մեջ։ Ավարտեց նախաքննությունը մի քանի րոպեում ու արձակեց վճիռը։ Եվ դեռ Կուտոյանի դիակը չէր սառել, Ձոպա Սաֆարյանը շտապեց կատարել հետևյալ գրառումը։ Օրեր առաջ վտանգներ մատնանշել էինք Վանեցյանի համար ու հուշել, որ կառավարությունը նրա անվտանգության մասին հոգ տանի, բայց սևերը պարզվում է գիշերը թիրախ են փոխել։ Այսպես, Կուտոյանի սպանված լինելու մասին լուրի հրապարակումից քիչ անց հանրային խորհրդի նախագահը հասարակությանն էլի բաժանեց սևի ու սպիտակի, էլի ջերբաժաններ գծեց, էլի անցավ տարական մարդկային բոլոր սահմանները, էլի թիրախավորեց հասարակության իր հետ քաղաքականապես չհամաձայնվող շրջանակին։ Սա է հանրային խորհրդի նախագահի կարգավիճակը, սա է նրա անաչառությունը, ինչը խախտելու մեջ նույն Ձոպա Սաֆարյանը մեղադրում էր Վազգեն Մանուկյանին։ Ուր ենք հասնելու այս կերպ, ամեն անգամ շահարկելով ցանկացած դեպք իրադարձություն, բայց դե Սաֆարյանի դեպքում դա արդեն ընդունված աշխատաձև է։ Հիշում եք, ամիսներ առաջ, երբ դանակատարության պատճառով մահացավ մի քաղաքացի, այդ կենցաղային դեպքը Ձոպա Սաֆարյանը դարձրեց քաղաքական, կապեց մարտի 1-ի հետ, թե սպանվածի որդին մարտի 1-ի տուժածներից է, թե սա կազմակերպված քայլ էր, թիրախավորեց կոնկրետ մարդկանց, կոնկրետ շրջանակների,
այնքան նա ակտիվացավ այդ հարցով, որ նույնիսկ ոստիկանությունը ստիպած պարզաբանման ոչ ուղղակի խորհուրդ տվեց նրան ջուր չպխտորել։ Հիմա նույն սցենարն է, բայց ավելի աղմկոտ պատմության օգտագործմամբ։ Թերևս կառավարությունը մտածի, թե ում է նշանակել հանրության բոլոր շերտերի տրամադրությունները վերհանողի պաշտոնում։ Փորձի ուղղել սխալն ու ծայրահեղ դեպքում նոր պաշտոն ստեղծի, մեծն հավատակնիչ և Ստյոպա Սաֆարյանին էլ տեղափոխի այնտեղ։ Բայց անկեղծ ասած, այլևս այս ամենը դառնում է անտանելի ու հասարակական ատելության սերմանման այս հսկած ձնագնդին սպառնում է այնքան արագ մեծանալ ու սլանալ, որ դրա տակ իր ստեղծողներին էլ տակով կանի։ Լավ մնացեք, կհանդիպենք երկու շաբթին։ Շարունակ են երկիրն այսօրի գլխավոր թողարկումը։ Հոկտեմբերի 27-ի գործով ցմա ազատազրկման դատապարտված Նաիրի Հունանյանը նամակ է գրել վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Մամուլում շրջանառված տեղեկությունը հաստատել են վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից, նշելով, որ այլ մանրամասներ հրապարակման ենթակա չեն։ Հիշեցնեմ, ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանը 2019 թվականի հոկտեմբերի 24-ին Երևան կենտրոն քերյակատրողական հիմնարկում հանդիպել և 2 ժամ զրուցել էր Հունանյանի հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը փակ հանդիպում է ունեցել Իմ Քայլը խմբակցության պատգամավորների հետ մոտ 1.5 ժամ տևած հանդիպումից հետո։ Իմ Քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակոնցը նշել է, որ օրակարգում բազմաթիվ հարցեր են քննարկվել։ Հարցին արդյոք գազի գնի հնարավոր թանկացման հարցի մասին քննարկումներ եղել են, Մակոնցը ասել է, գազի գնի հետ կապված որևէ զարգացում չեն կանխատեսել, որևէ նոր բան այս պահին այդ առումով չկա։ Ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանից էլ լրագրողները հետաքրքրվել են, թե ինչպես է վերաբերվում այն տեղեկությանը, որ ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը հակաքարոշչություն է վարել վարչապետի տիկնոջ և դստեր նկատմամբ։ Սիմոնյանը ընդգծել է, որ իր օրակարգում նման հարց չկա, իսկ հանրության կողմից նման հարցեր օրակարգ բերել այն պարզ պատճառով է, որ այսօր որևէ հիմնական խնդիր չկա և այս տեսակ թեմաներն են իրենց ուշադրության կենտրոնում հայտնվում։ Անդրադարձել ենք ամենատարբեր հարցերի, տարածաշրջանում հարևանների հետ հարաբերությունների, ոչ միայն տարածաշրջանում, առհասարակ արտաքին քաղաքացիական առումով մեր հարաբերությունները մյուս երկրների հետ, անդրադարձել ենք ներքաղաքական հարցերին, առանձին ուղղություններով Գազպրոմ ընկերության հետ կապված, իրենց քաղաքացիական հետ կապված որևէ մեկնաբանություն տալ չեմ կարող, բացի այն, ինչ իրենք են մեկնաբանում, բայց թանկացումների հետ կապված ես նորից ուզում եմ պաշտոնապես հայտարարել, որ այս պահին նման հարց չկա։ Սահմանադրական դատարանի դատավոր Ալվինա Գյուլումյանը ընտրվել է բարձր դատարանի փոխնախագահ։ Դատարանի աշխատակարգային նիստում գաղտնի քվեարկությամբ Ալվինա Գյուլումյանի օգտին քվեարկել է Սահմանադրական դատարանի 9 դատավորից 8-ը։ Սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավարը մեզ հետ զրույցում նշել է, որ նիստին չի մասնակցել միայն Վահե Գրիգորյանը։ Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոցը նոր տնօրեն ունի։ Այսօր մարզպետի որոշմամբ տնօրեն է նշանակվել Ժորժիկ Սերոփյանը։ Հիշեցնեմ, որ հունվարի 14-ին Շիրակի մարզպետարանում տեղի ունեցավ մրցույթ։ Հիվանդանոցի տնօրենի թափուր պաշտոնի համար մրցույթին մասնակցել էին 2 թեկնածուներ։ Նրանցից մեկը Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոցի արդեն նախկին տնօրեն դաշնակցական Աշոտ Կուրղինյանն էր, իսկ մյուսը նույն հիվանդանոցի տրավմատոլոգ Ժորժիկ Սերոփյանը։ Մրցույթի արդյունքներով 2 թեկնածուներն էլ համարվեցին հաղթող, թեև որոշակի առավելություններ Աշոտ Կուրղինյանը, որից հետո հանձնաժողովը որոշում կայացնելու պատասխանատվությունը թողեց Շիրակի մարզպետ Տիգրան Պետրոսյանի վրա։ Մինչ այս նշանակումը առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը լրագրողների զրույցում անդրադառնալով թեկնածուներին և այն մտավախությանը, որ նրանցից մեկը Ժորժիկ Սերոփյանը, մարզպետի ընկերական շրջապատից է նշել է, որ եթե ինքը լիներ լիազոր մարմինը, ապա տնօրենի փոփոխություն չէր կատարի։ Նախարարը կրկին նշել է, որ Աշոտ Կուրղինյանի աշխատանքից գոհ է եղել։ Կուսակցական պատկանելության մասին տնօրենի գործող գիտեմ, սակայն ես կարող եմ նույնիսկ իմ ենթակայության հիվանդանոց թվել, որի տնօրենը էլի կուսակցական պատկանելություն, որին, որ ես նորից վերանշանակել եմ և չեմ համարում հատկապես Նոր Հայաստանում, որ կուսակցական պատկանելությունը, և դա մեր միշտ քաղաքականությունն է եղել, որ պետք է որոշի մասնագիտական, պետք է փոխարինի մասնագիտական որակներին, այսպես ասեմ, Կուրղինյան Աշոտի և Իսահակյան Արմենի մասն եմ խոսել անցյալ անգամ, երբ որ Գյումրի եմ, և վերահաստատում եմ, կարծում եմ, որ իրանք մեր Հայաստանի լավագույն տնօրեններից են։ Ինքս, եթե ես լինեի լիազոր մարմինը, ես տնօրենի փոփոխություն չէի կատարի, կարծիքս չէ։ Իսկ քննարկել եք մարզպետի հետ այդ հարցը։ Ես իմ կարծիքը ուղիղ ասել եմ նրան այո։ Իսկ ցանոթ եք մեկ մարզպետին ուղված քննադատությունը, որ նա կողմնակալ է
Ես չեմ կարող նման որակումներ տալ, ես արդեն ասացի, որոշումը ընդիրույթում է եւ ով է պատասխանատու այդ որոշումների համար, այդ թվում նաեւ այդ հիվանդանոցների գործունեության համար։ Նշեմ, որ նախքան մրցույթը արդեն կային տեղեկություններ, որ Շիրակի մարզպետի ցանկալի թեկնածուն հենց Ժորժիկ Սերոփյանն է, քանի որ վերջինս ոչ միայն մարզպետի թիմակիցն է, նաև 2018-19 ամենայն հայոց կաթողիկոսի դեմ ողոքի գործողությունների կազմակերպիչ, հետագայում Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի ռեկտորի պաշտոնակատար նշանակված Կարեն Պետրոսյանի քերորդին է։ Ժորժիկ Սերոփյանի հայրը Գյումրու պետական համալսարանի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարն է։ Իդեպ Աշոտ Կուրղինյան մամուլի ասուլիսը հրավիրել եւ նշել, որ հիվանդանոցը փորձադաշտ չի կարող լինել։ Կոռուպցիայի ամենահստակ եւ ամենաուժեղ դրսևորումներից մեկը հենց հովանավորությունն է։ Դասական մի հատ ֆրազա կա, Ժողովուրդ ջան, կոռուպցիան պոզով, պոչով չի լինում։ Այն երյակը, որ հանդես եկավ որպես մեկ միավոր կամ մենք մեկ միավոր չենք, մենք երեքով ենք եւ այլն, հանրահայտ բոլորին հայտնի սկսվեց այդ ամեն ինչը նոր Հայաստան, նոր հայրապետ տխրահրճակ շարժումով, որը բավականին, այսպես ասած, հաջող ձևով հեղափոխության ալիքը բռնեցին, բինգո, այսպես ասած, բռնեցին եւ իրենց փոքրիկ ոչ շատ ընդունելի կամ բոլորի մեծամասնության կողմից չընդունվող օրակարգը առաջ տարան եւ չհաջողեցին, փառք Աստծո, այդ խումբը, կարծում եմ, կատարում է իրեն ուրույն գործը Գյումրի քաղաքում եւ սա փորձում է համեմել հեղափոխության կամ այս նոր կառավարության կամ այս փոփոխությունների սոուսով, բայց դա չի հաջողվելու, որովհետև մարդիկ միամիտ չեն, հիմա առավել եւս, եւ բոլորը հասկանում են, թե ինչ է կատարվում։ Ազգային ժողովում այսօր թեժ բանավիճում էին գործընկեր կառույցների ներկայացուցիչները, ով պետք է ճարտարապետներին տա մասնագիտական գործունեությունը իրականացնելու թույլ տվությունը, քաղաքաշինության կոմիտեն, թե ճարտարապետների պալատը։ 2018 թվականին ուժի մեջ մտած օրենքով ճարտարապետներին ու կոնստրուկտորներին անհատական արտոնագրեր տալու իրավունքը քաղաքաշինության կոմիտեից փոխանցվել է ճարտարապետների պալատին։ Հիմա կոմիտեն լիցենզավորման մասին օրենքում փոփոխություն է առաջարկում, որով նորից կստանա լիցենզիա տրամադրելու իրավասություն։ Արդյունքում ճարտարապետները ստիպված կլինեն երկու դռնով անցնել՝ նախ պալատից ստանալ որակավորման արտոնագիր, հետո կոմիտեից համապատասխան լիցենզիան։ Ճարտարապետների պալատը փոփոխությանը դեմ է, նշում են, որ այն հիմնավորված չէ, կոմիտեն վերմակն է ուզում իր կողմը քաշել, իսկ քաղաքաշինության կոմիտեից վստահեցնում են, որ լիազորությունների վերաբաշխման խնդիր չկա, իրենք պարզապես պետական վերահսկողության մեխանիզմ են ուզում ներդնել, քանի որ արտոնագիրը կասեցնելու կամ դրանից զրկելու հնարավորություն չկա, իսկ պետության տրամադրած լիցենզիան հնարավոր է կասեցնել։ Եթե օրենսդրական փոփոխությունը լինի, որակավորման արտոնագիրը կտրամադրի ճարտարապետների պալատը, արտոնագիր ունեցող անձին քաղաքաշինության կոմիտեն արդեն մեխանիկորեն կտա տնտեսական գործունեության լիցենզիան։ Տարվա վերջին վերջացավ, որ հին լիցենզիաներով կարող են աշխատեն, մենք պատրաստ ենք նաև, որպեսի այն ովքեր որ նախկինում լիցենզիա ունեն, դրանք բոլորին համարյա տվել ենք, մոտ 255-56 ճարտարապետի տվել ենք եւ 110 կոնստրուկտորի, եւ մենք պատրաստ ենք քննություններով շարունակենք դա, ինչպես լինում է այդ բոլոր երկրներում, այդպես է, տոյս որակավորման քննությունները թեստերով։ Հիմա այդ թեստերի անցկացման կարգի վերաբերյալ մենք սեպտեմբերից ուղարկել ենք կոմիտե հաստատման, ասում են մենք չենք կարող հաստատենք, ասում են դրա իրավասությունը չունենք, մենք էլ ասում ենք ինքը ունի միայն։ Մենք չենք որակավորելու, որակավորումը նույն մարմինը, որը հիմա իրականում այդ որակավորումը զբաղված է։ Այո, որպեսի կարողանաս հարաբերվես տնտեսվարողի հետ, որտեղ արտոնագիր տրվում է մասնագետին, ոչ թե կազմակերպությունը։ Շարունակենք գլխավոր թողարկումը եւ վերհիշենք թեմաներից մի քանիսը։ Խոշոր հրդեհ Միասնիկյան պողոտայի վրա գտնվող բնակելի տներից մեկում տունն ամբողջությամբ պայրվել է, ընտանիքը մնացել է անտուն։ Պայթյուն Զար գյուղում, պայթյունի հետևանքով կա երկու տուժած։ Խամենեին միասնության կոչով է հանդես եկել։ Վերջին 8 տարվա ընթացքում առաջին անգամ Թեհրանում ուրբաթորի աղոթքը անցկացվել է Իրանի հոգևոր առաջնորդի գլխավորությամբ։ Միացյալ Նահանգները խոստովանեց, հունվարի 8-ին Իրանի զինված ուժերի հարձակման հետևանքով ամերիկացի 11 զինծառայող է տուժել։ Ուկրաինայի վարչապետը հրաժարական է տվել, այս քայլին գնացել է, որպիսի վերացնի նախագահի նկատմամբ ունեցած իր հարգանքի ու վստահության վերաբերյալ կասկածները։
Կոտայքի գետամեջ գյուղում գտնվող մի քանի ավազաններում 4000-ից ավելի իշխան է սատկել։ Ինչից են ձկները սատկել, ձկնաբուծարանի աշխատակիցները պատճառների մասին դեռ չգիտեն։ Գիշերը կերակրելու ժամին տհաճոտ են զգացել, որից հետո տեսել են, որ ձկները սատկել են, վնասի չափը ճշգրտվում է։ Խոշոր ու ողբերգական ավտովթարը տեղի ունեցել Արարատի մարզում այսօր ժամը 18-ի սահմաններում Opel Astra մակնիշի ավտոմեքենայի վարորդը Երևան-Երևան ավտոճանապարհին 34-րդ կիլոմետրի հատվածում դեռևս անհայտ համանգամանքներում բախվել է երկաթե արգելապատնեշներին մոտ 20 մետր առաջ ընթացել, բախվել երկաթե գովազդային վահանակիսյանը։ Ավտոմեքենան մեջտեղից կիսվել է եւ շպրտվել տարբեր կողմեր։ Առաջին օգնության են հասել քաղաքացիները։ Վթարի հետևանքով երկու հոգի ծերահեղ ծանր վիճակում տեղափոխվել են Արտաշատի բժշկական կենտրոն, սակայն ցավոք վերակենդանացման բաժանմունքում գիտակցության չգալով մահացել են։ Փաստի արդիվ հարուցել է քրեական գործ դեպքի վայրում։ Հավաքվածները ասում են, որ ավտոմեքենայի սեփականատերը գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում, իսկ ավտոմեքենան տանից փախցրել էր նրա տղան։ Արարատի մարզի ոստիկաններն ու քնիչները պարզել են մահացածներն են։ Արարատի մարզի Արարատ քաղաքի 18-ամյա բնակիչներ Հայկ Սարգսյանը եւ Աշոտ Բաբայանը։ Այսօր խոշոր հրդեհ է բռնկվել Միասնիկի ամբողոտայի հարակից հատվածում գտնվող բնակելի տանը։ Դեպքի վայր էին մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության աշխատակիցները։ Բնակչի ահազանգով դեպքի վայր էր մեկնել նաև մեր նկարահանող խումբը ու ականատես եղել հրդեհի հետևանքներին։ Տունը ամբողջությամբ այրվել է։ Ընտանիքը՝ երկու մեծահասակ եւ 3 երեխա մնացել են անտուն։ Մանրամասները Սիրան Ալեքսանյանի տեսանյութում։ Մեծահասակները զգուշացնում են, կրակի հետ խաղալը վտանգավոր է, սակայն կարծես թե սա այդ դեպքը չէր։ Փեջը վառեր, ստեյնակը նստած մեր տինո այդ նայում, ինչ-որ դղդղտոց եկավ, հելա նայն, մետել շորերը բաները վառվում էր։ Երեխաները տանը մենակ են եղել ու նկատել են, որ կրակը տարածվում է։ Հազիվ են հասցրել դուրս գալ։ Փոքր քրոջն էլ պատուհանից են հանել, բայց տան իրերը կամ հագուստները փրկել չի հաջողվել։ Ու ինչպես իրենք են նշում, ամենակարևորը փաստաթղթերը մնացել են ներսում։ Տղան փորձել է հետ մտնելու բերել դրանք, սակայն քույրը թույլ չի տվել։ Վտանգավոր է եղել։ Այդպես տնային հագուստներով դուրս են եկել ու օգնություն խնդրել։ Առաջինը քուրես չեմ վեր հարևանի մոտ, ասես հասմիտա լավ շատ ավելի խնդրում զանի մամային ու պապային, մամային պապային զանրեցին, մաման պապան արել դրային։ Անտանոցում էի, ատանա բուժարանում, տատիկը զանգեց տակի հարևանը, ես անջատեցի, հիվանդանոցում բժշկի մոտ ենք, երկրորդ անգամ զանգը ոնց որ հրատապ դուրս եկա, դուրս վերցրի, ասաց, որ հասի տունդ վառվում է, երեխեքը սա խանձվել են, շուտ զանգեցի այիմ, ասացի, որ շուտ հասնեն, իրանք արդեն կուրսի էին, որ տատիկը զանգել էր։ Այնից ժամանել են, բայց տարածքի դժվար անցանելիության պատճառով արագ գործել չի հաջողվել ու տունն ամբողջությամբ այրվել է։ Ընտանիքը երեք անչափահաս երեխա, հայրն ու մայրը մնացել են դրսում, գնալու տեղ չունեն։ Սիրան Ալեքսանյան, Պարուհի Ներսիսյան, Երկիրն Այսօր։ Եվս մեկ դեպք պայթյունի հետևանքով փլուզվել է Կոտայքի մարզի Զար գյուղի մեխանիզատորների փողոցի տներից մեկը, հարակից տներն էլ վնասվել են։ Տան բնակիչներ 86-ամյա Գրիշա եւ 84-ամյա Քնարիկ Հայրապետյաններին դուրս է բերել փլատակների տակից ու տեղափոխել Աբովյանի բժշկական կենտրոն։ Բժիշկները նրանց վիճակը գնահատել են ծանր։ Ժամանակավորապես դադարեցվել է նշված փողոցի գազամատակարարումը, պարզվում են պայթյունի պատճառները։ Միջազգային լրահոսին անդրադառնանք։ Վերջին 8 տարվա ընթացքում առաջին անգամ Թեհրանում ուրբաթորյա աղոթքը անցկացրել է Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլա Ալի Խամենեին։ Նա միասնության կոչ է արել, հաշվի առնելով բողոքի մեծ ալիքը, որն առաջացել է Իրանում զինված ուժերի կողմից ուկրաինական մարդատար ինքնաթիռը սխալմամբ խոցելու պատճառով։ Խամենեին նշել է, որ դա ողբերգություն էր, բայց Իրանի թշնամիները օգտագործում են այդ փաստը մոռացության մատնելու Միացյալ Նահանգների նախագահի հրամանով իրանցի գեներալ Ղասեմ Սոլեյմանի իսպանությունը։ Խամենեի խոսքով ամերիկացի ծաղրացումները, որոնք պնդում են, թե իրանցիների կողքին են, ստում են, չի կարելի վստահել նաև Եվրոպային, ընդգծել է Իրանի հոգևոր առաջնորդը, հավելելով, որ եվրոպացիների հետ բանակցությունները միշտ խաբեությամբ ու կեղծիքով են ուղեկցվում։
Միայցյալ Նահանգները խոստովանել է, որ ամերիկացի 11 զինվորական հետ ուժել Իրաքում ամերիկյան ռազմաբազաների ուղղությամբ հունվարի 8-ին Իրանի արձակած հրթիռների հետևանքով։ Տուժածները տեղափոխվել են Քուվեյթում և Գերմանիայում ամերիկյան ռազմական հոսպիտալներ։ Ավելի վաղ պաշտոնական Վաշինգտոնը հայտարարում էր, որ հարձակման հետևանքով վիրավորներ չկան։ Շարունակենք թողարկումը։ Ուկրաինայի վարչապետ Ալեքսեյ Գոնչարուկն այսօր առավոտյան Facebook-ում արած գրառմամբ հայտնել է, որ հրաժարական է տալիս համապատասխան դիմումն էլ փոխանցել է նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Վերջինի գրասենյակից տեղեկացրել են, որ նախագահը ուսումնասիրում է հարցը, հրաժարականի պատճառը օրերս համացանցում հայտնված ձայնագրությունն է, որում ենթադրաբար Ուկրաինայի վարչապետը քննադատում է Զելենսկիի վարած տնտեսական քաղաքականությունը։ Մանրամասները Մարինե Մելքսեցյանն է ներկայացնում։ У Зеленского есть очень когнитивное, в этом смысле простое понимание экономических процессов. Սկանդալային այս ձայնագրությունների հրապարակումից 2 օր անց Ուկրաինայի վարչապետը հրաժարական տվեց, ինչպես խաբել նախագահին անունով YouTube-յան ալիքում հայտնված ձայնագրություններում ենթադրաբար լսվում է, թե ինչպես է Ալեքսեյ Գոնչարուկը ֆինանսների նախարարի և մի շարք այլ պաշտոնյաների հետ զրույցում ասում, որ նախագահ Վլադիմիր Զելենսկին տնտեսության վերաբերյալ մակերեսային պատկերացում ունի, ընդունում նաև, որ ինքն էլ չի փայլում այդ ոլորտում։ Գոնչարուկը պնդել է, ձայնագրությունները մոնտաժված են, բայց հրաժարականի դիմումը միևնույնն է գրել է ու փոխանցել նախագահ Զելենսկին Սկին, Facebook-յան գրառմամբ նշելով որոշման պատճառը։ Այս պաշտոնը ստանձնել եմ նախագահի ծրագիրն իրականացնելու համար։ Նա ինձ համար թափանցիկության և պարկեշտության օրինակ է։ Սակայն, որպեսզի վերանան նախագահի նկատմամբ ունեցած մեր հարգանքի ու վստահության շուրջ կասկածները, ես հրաժարականի դիմում եմ գրել։ Նախագահ Զելենսկին երևապահ մարմիններին 2 շաբաթ ժամանակ է տվել գտնելու ձայնագրությունների հեղինակին, իսկ Գոնչարուկի հրաժարականին առայժմ չի անդրադարձել։ Պաշտոնը թողնելու որոշումը Գոնչարուկը բացատրել է նաև Գերագույն Ռադայում կառավարության հետ 1 ժամյա հարց ու պատասխանի ընթացքում։ Պատգամավորների մի մասը նրան ծափահարություններով են ճանապարել, ոմանք էլ գայն բավականարկումով, ինչը ուկրաիներենից թարգմանաբար նշանակում է ամոթ։ Մոսկվայից էլ արձագանքել են Ուկրաինայի վարչապետի հրաժարականին, մասնավորապես Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան Facebook-ում գրել է, թե հիմա հասկանում է, ինչ է նշանակում եղբայրական ժողովուրդ արտահայտությունը միասին ամեն ինչում։ 2 օր առաջ էլ Ռուսաստանի կառավարությունն էր հրաժարական տվել։ 35-ամյա Ալեքսեյ Գոնչարուկն Ուկրաինայի կառավարության ղեկավարի պաշտոնը ստանձնել էր ընդամենը մի քանի ամիս առաջ, 2019-ի օգոստոսի 29-ին, դառնալով այդ երկրի ամենաերիտասարդ վարչապետը։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։ Վերադառնանք տեղական նորություններին և միջեղանակային կանխատեսումներին անդրադառնալը օրվա լրահոսից 60 վայրկյանում ներկայացնենք 3 լուր։ Տավուշի մարզում հակառակորդի կրակից վիրավորված զինծառայողի վիճակում փոփոխություն չկա։ Այս մասին տեղեկացնում է Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արծրուն Հովանիսյանը։ Կյանքին վտանգ չի սպառնում, բայց վիճակը լավ չէ, ասել է նա։ Ավելի վաղ Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն էր տարածել ըստ որի հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի մարտական դիրքում, ըստ նախնական տվյալների, հակառակորդի կողմից ՍՎԴ տեսակի դիպուկահար հրազենից արձակված կրակոցից հրազենային բեկորային վիրավորում է ստացել պայմանագրային զինծառայող շարքային Արթուր Հրաչիկի Մեժլումյանը։ Օտարերկրացիների կողմից երեխաների ապօրինի որդեգրման դեպքի արդիվ քննվող քրեական գործի քննության ընթացքում արտերկիր որդեգրած որևէ երեխա չի վերադարձվել Հայաստանի Հանրապետություն։ Այս մասին հայտնում է քննչական կոմիտեն՝ հաշվի առնելով հանրության հետաքրքրությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ընդունել է հայ ականավոր աստղաֆիզիկոս, գիտության ու արվեստի միջազգային Stars and Music փառատոնի հեղինակ և հիմնական կազմակերպիչ Գարիկ Իսրայելյանին։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Հայաստանում այս տարի նախատեսվող Smart Muse 6-րդ փառատոնի շուրջ, որի նպատակը երաժշտության, արվեստի միջոցով երիտասարդների համար գիտությամբ զբաղվելը գրավիչ դարձնելն է։ Վարչապետը նշել է, որ կառավարությունը պատրաստ է հնարավորինս օժանդակել փառատոնի հավուր պատշաճի և բարձր մակարդակով անցկացմանը։ Երկրին այսօրի թողարկման այս հատվածում էլ եղանակային կանխատեսումներին անդրադառնանք։ Ձմռան շունչը արդեն լիարժեք զգում ենք։ Եթե օրեր առաջ սպասում էինք, որ ձյուն տեղա, այսօր արդեն ցուրտ եղանակը ստիպում է, որ այլ կանխատեսումների սպասենք։ Օդերթաբանների կանխատեսումներից այս պահին տեղեկանանք մեր գործընկեր Արմինե Գասպարյանից։ Բարի երեկո, Արմինե։ Բարի երեկո, Լիլիթ։
Ինչ են կանխատեսում օթերթաբանները, արդյոք այս եղանակը դեռ շարունակվելու է։ Կարծես թե օրինաչափություն է դարձել ձմռանը ցրտից բողոքել ամռաններ շոգից, ինչևից է անցնենք օթերթաբանների կանխատեսումներին Լիլիթ, հունվարի 18-ին կանխատեսվում են ձյան տեղումներ, որոնք կպահպանվեն միայն Սյունիքում եւ Արցախում, իսկ 19-ին եւ 20-ի գիշերը ամբողջ հանրապետությունում ձյուն կտեղա։ Ինչ վերաբերում է օդի ջերմաստիճանին, այս գիշեր կտրուկ օդի ջերմաստիճանի նվազումը կանխատեսվում հանրապետության ամբողջ տարածքում 6-ից 8 աստիճանով, այնուհետև օդի ջերմաստիճանի բարձրացում տեղի կունենա։ Ծանոթանանք ջերմաստիճանների, ինչպես նաև ջավախքի եղանակին։ Շիրակում այս գիշեր օդի ջերմաստիճանը կնվազի հասնելով 23 աստիճան ցրտից, երեկային ժամերին սպասվում է 2 աստիճան տաքություն։ Կոտայքում եւ Գեղարքունիքում այս գիշեր օդի ջերմաստիճանը կլինի 20 աստիճան ցուրտ, երեկային ժամերին մինչև 2 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 20 աստիճան ցուրտ, երեկային ժամերին մինչև 2 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 10 աստիճան ցուրտ, երեկային ժամերին մինչև 5 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում եւ Վայոց ծորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 14 աստիճան ցուրտ, երեկային ժամերին մինչև 5 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 18 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը առավելագույնը 5 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 12 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 6 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 10 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 1 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 5 աստիճան տաքություն։ Արցախում եւ այս գիշեր եւ վաղը ցերեկը սպասվում է ձյուն, գիշերային ժամերին օդի ջերմաստիճանը կլինի 3 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 5 աստիճան տաքություն։ Ջավախքում եղանակը կլինի անպամած, էական տեղումներ չեն սպասվում, օդի ջերմաստիճանը բավականին կնվազի եւ գիշերը եւ ցերեկը, գիշերը սպասվում է 13, ցերեկային ժամերին մինչև 7 աստիճան ցուրտ։ Մայրաքաղաք Երևանում այս գիշեր եւ վաղը ցերեկը կպահպանվի առանց տեղումների, սակայն անպամած եղանակը կիրակի օրը սպասվում է ձյուն, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 10 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 4 աստիճան տաքություն։ Այսպիսին էին օթերթաբանների կանխատեսումները հանգստյան օրերի եղանակի վերաբերյալ Լիլիթ։ Շնորհակալություն Արմինե։ Երկիրն այսօրի այս թողարկման համար էլ առանձնացրել էինք այսքանը։ Լրատվությանը հետևեք նաև երկիրմեդիա.am-ում, Facebook-ի ու Telegram-ի մերեջերում։ Խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։